Հայաստանի վարչապետը Անկարայում կարճ առանձնազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Տելեգրամյան ալիքները լուսանկարներ են տարածում, որտեղ շաբաթ օրը Էրդողանի երթնակալության արարողությունից հետո Փաշինյանն ու Ալիևը ոտքի վրա ջերմ զրուցում են։ Լուսանկարներից մեկում երևում է, թե ինչպես է Հայաստանի վարչապետը ինչ-որ բան պատմում, իսկ Ադրբեջանի նախագահը ծիծաղում է։ Փաշինյանը կարճ զրույց է ունեցել նաև Թուրքիայի նախագահի հետ։ Շաբաթ Հայաստանի վարչապետը Անկարա էր գնացել Թուրքիայի նախագահի պաշտոնում երրորդ անգամ վերընտրված Էրդողանի երթնակալության արարողության մասնակցելու համար։